Բարևձեզ, թե ով է ձևավորում Ռուսաստանի պաշտոնական տեղեկատվական քաղաքականությունը, բոլորին է հայտնի, իսկ ով է այն իրագործում։ Պարզվում է դրա անմիջական իրագործողների թվում քիչ չեն մեր հայրենակիցները, նրանցից մեկն է Russia Today-ի ռուստաընկերության գլխավոր խմբագիր Մարգարիտա Սիմոնյանը։ Մարգարիտա Սիմոնյան, հեռուստալրագրող, Russia Today ռուսաստանյան պետական հեռուստաընկերության գլխավոր խմբագիր, ՌԵՆ-ՏՎ հեռուստաընկերության ինչ է կատարվում հեղինակային վերլուծական ծրագրի մեկնաբան, ռուսաստանյան հեռուստատեսության առաջին ալիքի տնօրենների խորհրդի անդամ, ռուսաստանյան հեռուստատեսային ակադեմիայի անդամ, ռուսաստանի դաշնության հանրային պալատի անդամ, բանաստեղծ եւ արձակագիր, 31 տարեկան է։ Մարգարիտա, ես գիտեմ, որ դուք ծնվել եք Կրասնադարում, բայց ձեր ծնողները այստեղ են եկել տարբեր տեղերից։ Այո, հայրս Սվերդլովսկից է, մայրս Սոչիից։ Իսկ ձեր նախնիների արմատները դեպի ուր են տանում։ Նախնիներս Թուրքիայից են, Տրապիզոնից, փախստականներ էին բոլորն էլ, ցեղասպանության զոհեր։ Հորս ծնողները հայրենիքից փախան ու հաստատվեցին Ղրիմում։ Այսինքն դուք համշենահայ եք։ Մենոնք համշենից են, դե գիտեք, որ 44 թվականին պատերազմի ավարտից առաջ Ստալինի հրամանով Ղրիմում ապրող համշենահայերից շատերն արտաքսվեցին։ Նրանց տեղահանեցին ու բնակեցրին հեռավոր Ուրալում։ Հենց այստեղ էլ ծնվեց հայրս, հայերի մի ընտանիքում, որ ազգի դավաճանի պիտակն էր կրում։ Պապիկս անգամ գիրք է գրել համշենահայերին Ուրալ տեղահանելու մասին, կոչվում է Ծորներիս։ Կրկնակի տարհանման զոհ են դարձել։ Այո, հայրս թուրքական տարհանում իհարկե չի տեսել, ավելի ուշ է ծնվել, բայց նրա մայրը, որ եղեռնի ականատեսն է եղել, շատ է պատմել դրա մասին։ Ինձ էլ է պատմել, 8 տարեկան էի, երբ տատիկս մահացավ, լավ եմ հիշում ցեղասպանության մասին նրա պատմությունները։ Մորական կողմից նախնիներս էլ են ջարդերից փախել, Սոչի են եկել դեռ 19-րդ դարի վերջին։ Իսկ Կրասնադարում ինչպես են հայտնվել ձեր ծնողները։ Մայրս այնտեղ էր գնացել սովորելու։ Հայրիկս հաստատվեց Կրասնոդարում, երբ արդարացրին Ապուրինի բռնադատվածներին 56 թվականին։ Մեղադրանք իհարկե հանեցին, բայց միևնույնն է, նրանց թույլ չտվեցին վերադառնալ այն բնակավայրերը, որտեղից արտաքսվել էին Ուրալ, ու նրանք էլ որոշեցին հաստատվել Սիմֆերոպոլում։ Ինչ մասնագիտություն ունեն ձեր ծնողները։ Հայրս սառնարանների վերանորոգման վարպետ է, մայրս տնային տնտեսուհի։ Իսկ ինչու որոշեցիք լրագրող դառնալ։ Շատ փոքր էի, երբ սկսեցի կարդալ։ Մի անգամ ինձ տարան մեր հեռու ազգականներից մեկի տուն։ Մի պատկառելի իմաստուն ծերունի էր, ում բոլորը շատ էին հարգում։ Ինչպես լինում է, տարան երեխային տոհմի մեծին ցույց տալու։ Ուզում էին պարծենալ, թե տեսեք, ինչ խելոք երեխա ունենք, ընդամենը 4 տարեկան է, բայց արդեն հեշտությամբ ու շատ վարժ թերթե կարդում։ Իզվեստիա թերթի առաջին էջը մի շնչով կարդացի, ծերունուն այնքան դա դուր եկավ, որ ասաց, անպայման լրագրող պիտի դառնամ։ Անգամ չգիտեի այդ ժամանակ ովքեր են լրագրողները, ինչով են զբաղվում, բայց շուրջս բոլորն ասում էին, որ իմ ապագա մասնագիտությունը կանխորոշված է։ Ստիպված էի կարդարացնել հարազատների հույսերը։ Այո, երևի։ Դեռ դպրոցում սկսեցի բանաստեղծություններ գրել։ Երբ 18 տարեկան էի սովորում էի Կրասնոդարի համալսարանի ժուրնալիստիկայի ֆակուլտետի երկրորդ կուրսում, լույս տեսավ բանաստեղծություններից ժողովածուն։ Տեղի հեռուստաընկերության նկարահանողումն այդ առիթով հարցազրույցի եկավ։ 1998 թվականներ, Ռուսաստանում ճգնաժամ էր, փող չկար։ Մենք կաթի փող անգամ չունեինք տանը։ Լրագրողն ինձ հարցնում է, թե ինչի մասին եմ ես երազում։ Ակտիվորեն աշխատանքի էի փնտրում ու ասացի, թե երազում եմ աշխատանքի անցնել այդ հեռուստաընկերությունում ու գումար վաստակել։ Լրագրողը պատմեց իմ մասին իր ղեկավարին և ինձ աշխատանքի հրավիրեցին։ Ահա թե ինչպես սկսվեց իմ մասնագիտական գործունեությունը։ Իսկ ինչպես հայտնվեցիք Մոսկվայի կենտրոնական հեռուստատեսության ղեկավարների ուշադրության կենտրոնում։ Մեկ տարի ես աշխատեցի Կրասնոդարի հեռուստակայանում, 19 տարեկան էի։ Չեչնիայում սկսվեց երկրորդ պատերազմը։ Այնպես ստացվեց, որ ռազմաճակատ մեկնեցի լուսաբանման։ Համապատասխան թույլտվություն չունեի, ինքնակամ էի մեկնել։ Երբ վերադարձա, ռեպորտաժներս ուղարկեցի կենտրոնական հեռուստաալիքներին։ Ինձ նկատեցին ու սկսեցին պատվիրել նյութեր հենց թեժ կետերից։
Ձերծնողները գիտեին, թե ուր եք գնում, թե կարծում էին հանգստանում եք Սոչիում։ Նրանց երբեք չեմ խաբել, թեև ողջ ճշմարտությունն էլ չէի ասել։ Ձնողները գիտեին, որ գործուղման եմ, բայց թե կոնկրետ ուր չգիտեին։ Միշտ եմ շատ ինքնուրույն եղել։ 15 տարեկանում օրինակ մեկնեցի Ամերիկա սովորելու։ Մայրս ու հայրս առանձնապես չէին անհանգստանում, երբ առանց իրենց ինչ-որ տեղ էի գնում։ Այսինքն նրանք արդեն եթերից իմացան, թե որտեղ եք եղել։ Իմացան, երբ ես ողջ առողջ արդեն վերադարձա։ Այնտեղից ռեպորտաժներ ուղարկել հնարավոր չէր, ոչ մի պայման չկար, անգամ ջուր չկար։ 10 օր շարունակ ատամները չորամրգերի կոմպոտով էինք մաքրում։ Ամենուր կրակոցներ էին, պայթյուններ, սարսափելի էր։ Երբ վերադարձա, հայրս մենակ էր տանը, փոշու ու կեղտի մեջ կորած էի։ Դուռը բացեց, նայեց ինձ ու հարցրեց, որտեղ ես եղել։ Ասացի ճշմարտությունը։ Անպատվեց ինձ, դուրը շրխկացրեց ու գնաց։ Վերադարձավ մեկ ժամին, սեղանին մի շիշ օղի դրեց, մի բաժակ իրեն լցրեց, մի բաժակ ինձ ու ասաց. Դու իմ որդին ես, ես հպարտանում եմ քեզնով։ Իսկ ինչ եղավ հետագայում, ձեզ աշխատանք առաջարկեցին Մոսկվայում։ Մոսկվայում ինձ նկատեցին, տեսան, որ մեր տարածաշրջանում լուսաբանման արժանի բազմաթիվ թեմաներ կան, այնպիսիք, որոնք միայն տեղացին կարող է ճիշտ հասկանալ ու ներկայացնել։ Մի օր ինձ կենտրոնական հեռուստաընկերությունից զանգահարեցին ու ասացին. «Գրասենյակ բացիր, կլինես բյուրոյի ղեկավարը»։ Քանի տարեկան էիք այդ ժամանակ։ 20. Կադրերի բաժնից ասացին, որ պարտադիր գնամ հիվանդանոց և աշխատունակության մասին տեղեկանք բերեմ։ Օրենքով այդպիսի բարդության աշխատանք չէր կարող կատարել մինչև 21 տարեկան անձը։ Դե բժիշկներն էլ տեղեկանք տվեցին ու հավաստեցին. Ես ֆիզիկապես պատրաստ եմ այդպիսի ծանր աշխատանքի։ Լինելով հարավային շրջանում Ռուսաստանի հեռուստատեսության սեփական թղթակիցը, Մարգարիտա Սիմոնյանը լուսաբանել է Կովկասի ամենաթեժ կետերում տեղի ունեցող իրադարձությունները։ Այդ թվում Դաշնային զորքերի կողմից Գրոզնի քաղաքի գրավումը, Կոդորյան կիրճում գրոհայինների մեկուսացումն ու ոչնչացումը, Բեսլանի ահաբեկչությունը, Նովորոսիյսկի ջրհեղեղը, Սոչիում օդանավի կործանումը։ Ռազմաճակատում նկարահանված ռեպորտաժների շարքի համար ժուռնալիստների միությունը նրան շնորել է «Պրոֆեսիոնալ արիության համար» կոչվող մրցանակը, պարգևատրվել է «Ռազմական համագործակցության ամրապնդման համար» մեդալով և «Բարեկամության շքանշանով»։ 2010 թվականի նոյեմբերին արժանացել է Մովսես Խորենացի շքանշանի։ Իսկ ձեր ազգանունի վերջավորությունը երբևէ ինչ-որ դեր խաղացել է Ձեր կարիերայի վաշի սուդեբե։ Очень редко. Հազվադեպ, դրական երբեք, թեև բացասական եղել է։ Հիշում եմ, 8-րդ դասարանում Անգլերենի քաղաքային օլիմպիադայի ժամանակ երկրորդ տեղը տվեցի։ Ասացին, որ ես հայկական առոգանություն ունեմ։ Նույնը տեղի ունեցավ 11-րդ դասարանում։ Հաղթեցի ռուս գրականության օլիմպիադայում, բայց ասացին, ոնց կլինի, որ հայ աղջիկը ռուս գրականությունից կարմիր դիպլոմ ստանա։ Ինչ է, ռուս երեխաներ չկան։ Դե նրանք փոքր ու անխելք մարդիկ էին։ Բարեբախտաբար նմաններին քիչ եմ հանդիպել։ Мне в жизни попадалось абсолютнейшее меньшинство. Միգուցե նրանք պարզապես ձեր շրջապատում են քիչ։ Երբ թերթում էի աշխատում, ուրիշ ազգանունով էի ստորագրում։ Գլխավոր խմբագիրը պնդում էր, որ իրեն հայկական ազգանուն պետք չէ։ Հետո արդեն երբ տեղական հեռուստաընկերությունում էի աշխատում, խմբագիրն արգելում էր տեսանյութում Երևան, իբր հեռուստադիտողը Կովկասյան արտաքին չի սիրում։ Այդպիսի խնդիր բարեբախտաբար չկար, երբ սկսեցի աշխատել Մոսկվայում։ Ինչպես հայտնվեցիք նախագահի այցերն ու պաշտոնական հանդիպումները լուսաբանող թիմում։ Գաղտնիք չէ, որ այդ աշխատանքը մեր գործընկերներից շատերը համարում են լրագրողական կարիերայի գագաթնակետը։ Ժուռնալիստի աշխատանքի գագաթնակետը մարտական գործողությունների լուսաբանումն է։ Մանրահատակի վրա, ինչպես ասում են, ով ասես կարող է աշխատել։ Գուցե դա ոմանց համար պատվաբեր է, երբ այդպիսի բան են վստահում, բայց միևնույն է, դա այն արդար ազնիվ աշխատանքը չէ, որով արժե հպարտանալ։ Սովորաբար լրագրողին նման աշխատանքով պարգևատրում են ինչ-որ արժանիքների համար։ Չէ, պարզապես տեսնում են, որ այս մարդը հարմար է այս աշխատանքին։ Ես աշխատել եմ որպես սեփական թղթակից։ Պատասխանատու էի ողջ տարածաշրջանի, այդ թվում նաև Սոչիի համար, ուր Վլադիմիր Պուտինը նախագահ եղած ժամանակ հաճախ էր գալիս հանգստանալու։ Միշտ օգնում էի Մոսկվայից ժամանած ավագ գործընկերներիս նախագահի մասին տեսանյութերը պատրաստելիս։
Այնպես ստացվեց, որ մի անգամ թղթակցի հետ ինչ-որ բան պատահեց ու ստիպված եղա ինքնուրույն պատրաստել հիմնական թողարկման համար կարևորագույն այդ ռեպորտաժը։ Ղեկավարներին այն դուր եկավ։ Հետո ինձ վստահեցին Պուտինի հետ հարցազրույցը։ Այն ևս հաջող ստացվեց։ Մի օր էլ զանգահարեց ղեկավարս ու ասաց շտապիր Մոսկվա։ Հենց հաջորդ օրն էլ հայտնեցին, որ աշխատանքի եմ անցնում նախագահի հանդիպումները լուսաբանող թիմի կազմում։ Կարծում եմ Պուտինը չգիտեր, թե դուք այդ ժամանակ քանի տարեկան էիք։ Իսկ երբ այցերից մեկի ժամանակ իմացա, որ այդ օրը ձեր 25-ամյակն է, անձամբ ձեզ ծաղկե փունջ նվիրեց։ Այո, 25-ամյակս համընկավ Պուտինի և Տաջիկստանի նախագահ Էմոմալի Ռահմոնովի համատեղ մամլո ասուլիսի հետ։ Ասուլիսի ավարտին էլ Պուտինն ասաց. «Այսօր մեր Մարգարիտայի հոբելյանն է»։ Իսկ դուք չհետաքրքրվեցիք, թե ով էր նրան ձեզ մատնել։ Վստահ եմ, որ նախագահի մամլո քարտուղարը, Գրոմովն էր ասել։ Այսինքն ոչ միայն նախագահն էր ձեզ համակրում, այլ նաև Գրոմովը։ Ոչ, մենք ընդամենը Պուտինի թղթակիցներն էինք, նա նախագահի մամլո քարտուղարը։ Մենք իրար տեսնում և շփվում էինք ամեն օր, բայց ընկերական հարաբերություններ չենք ունեցել։ Պարզապես նա գիտեր իմ ծննդյան օրը, ողջ անձնակազմը գիտեր, ինձ շատ համեղ տորտ նվիրեցին։ 25 տարեկանում ձեզ առաջարկեցին նոր աշխատանք, որն այժմ դուք կատարում եք։ Այո, ծննդյանս օրվանից մեկ ամիս անց ինձ առաջարկեցին ստանձնել նոր ստեղծվող Russia Today հեռուստաընկերության ղեկավարությունը։ Դա Ռուսաստանի քաղաքական առաջնորդների որոշումն էր։ Բայց ինչպես համարձակվեցին այդ կարևոր առաքելությունը հանձնարել, թեև կայացած, բայց շատ երիտասարդ լրագրողի։ Был печальный осадок от Կար խորհրդային քարոշչության տխուր եւ անհաջող փորձ։ Պետք էր մի մարդ, ով կհամապատասխաներ մի քանի չափանիշների։ Առաջինը, պետք է լիներ երիտասարդ ու հին խորհրդային քարոշչությունը չհիշեր։ Տես, ընդամենը 11 տարեկան է, երբ խորհրդային միությունը փլուզվեց։ Երկրորդ պայմանը, պետք է տիրապետեր անգլերենին, պատկերացում ունենար արևմտյան լսարանի մասին։ Իսկ ես ապրել եմ Ամերիկայում, դպրոցն այնտեղ եմ ավարտել և իհարկե թեկնածուն նաև պրոֆեսիոնալ պետք է լիներ։ Վարչական աշխատանքի փորձի պակասը չէր խանգարում։ Խանգարում էր, իհարկե, ստիպված էի ամեն ինչ զրոյից սովորել։ Չնայած մեր երկրում վարչական աշխատանքի փորձն հաճախ ավելի խանգարում, քան օգնում է։ Избыток административной работы, а не недостаток. Так и вышло. Какова главная цель? Որն է ձեր հեռուստաընկերության գլխավոր նպատակը, ինչ է այն իրենից ներկայացնում? Ну, вы знаете, такие каналы есть очень многих стран, и это очень правильно, это же Նմանալիքներ կան շատ երկրներում, եւ դա ճիշտ է։ Մեր առաքելությունը մեր երկրից դուրս ապրող մարդկանց Ռուսաստանի պետական մտածումներից ելնող իրականությունը ներկայացնելն է։ Աշխարհում շատ բան է կատարվում եւ անգլալեզու ալիքները, CNN-ը, BBC-ն այդ ամենը լուսաբանում են իրենց տեսանկյունից, բայց չէ որ կա նաեւ ուրիշ ճշմարտություն։ Մենք ներկայացնում ենք տեղի ունեցողի այլընտրանքային հայացքը։ Օրինակ, թե ինչ է կատարվում Լիբիայում, Սիրիայում, Վրաստանում եւ այլուր։ Կա ամենակի չէ երկու ճշմարտություն։ Ոստի պետք է լինեն ալիքներ, որոնք կլուսաբանեն մյուս վարկածները եւս։ Մեր պոտենցիալ լսարանը մարդն է, ով հոգնել է տեղեկատվական ընդհանուր հոսքից, ով հասկանում է, որ աշխարհում ամեն ինչ չէ այնպես, ինչպես ներկայացնում են արևմտյան տերությունների քարոշչամիջոցները։ Нужно получать информацию из разных источников։ Russia Today-ը արբանյակի միջոցով շուրջօրյա օտարալեզու հերարցակում է իրականացնում, ներկայացնելով Ռուսաստանի պաշտոնական մոտեցումները միջազգային և տարածաշրջանային կարևորագույն խնդիրների վերաբերյալ։ Միավորված խմբագրությունը սպասարկում է անգլերեն, իսպաներեն և արաբերեն լեզուներով աշխատող լրատվական ալիքները, ինչպես նաև RT.doc անգլիալեզու ալիքը, որի եթերը բաղկացած է Ռուսաստանի կյանքի մասին պատմող փաստագրական ֆիլմերից և հաղորդումներից։ Թղթակցական կետեր ունի Վաշինգտոնում, Նյու Յորքում, Լոնդոնում, Փարիզում, Երուսաղեմում, Կահիրեում, Կիևում, Թբիլիսիում։ Խմբագրությունը բաղկացած է 344 աշխատակցից, որոնց զգալի մասը մինչ այդ աշխատել է CNN-ում, BBC-ում, Associated Press-ում, Reuters-ում։ Ոչ պաշտոնական տեղեկությունների համաձայն հեռուստաալիքի տարեկան բյուջեն $30 million-ի հասնում։ Маргарита, поговорим о информационной политике внутри страны. Իսկ ինչ կասեք երկրի ներսում իրականացվող տեղեկատվական քաղաքականության մասին։ Ինձ առաջին հերթին հետաքրքրում է հայկական շեշտադրությունը։ Հայաստանը կարծես Ռուսաստանի ռազմավարական դաշնակիցն է, բայց մեր երկրում տեղի ունեցող իրադարձությունները, մեզ ուզող խնդիրները Մոսկվայում չեն լուսաբանվում։ Հայաստանում պետք է տեղի ունենա չափազանց կարևոր մի իրադարձություն, որ ռուսաստանյան լրատվամիջոցները հիշեն Հայաստանի գոյության մասին։ Ինչու է այդպես։
Բոլորին առաջին հերթին իր երկրում կատարվող իրադարձություններն են հետաքրքրում։ Վերջերս նշեցինք ԽՍՀՄ փլուզման օրը։ Իհարկե, առաջին տարիներին իներցիայով շարունակում էինք միմյանց որպես նույն երկրի քաղաքացիների վերաբերվել։ Բայց ժամանակն անցնում է եւ ամեն օր դու ավելի ես հասկանում, որ տարբեր են երկրները։ Յուրաքանչյուրն ունի իր ուղին, իր հայացքները, որոնք երբեմն չեն էլ համընկնում Ռուսաստանի շահերի հետ։ Բոլորս ենք փոխվել, արդեն տարբեր լեզուներով ենք խոսում։ Ես տխրում եմ, երբ գալիս եմ Հայաստան, մտնում եմ ռեստորան, իսկ մատուցողը ռուսերեն չի խոսում։ Անշուշտ հասկանում եմ, որ դա անխուսափելի է։ Վերջո ինչու պետք է նա խոսի ռուսերեն, եթե ապրում է Հայաստանում, բայց միևնույն է, տխրում եմ։ Իսկ երբ Ռուսաստանում ապրող հայն է մոռանում իր լեզուն։ Շատ վատ է։ Ես օրինակ չեմ խոսում հայերեն։ Լավ չէ։ Ձեր ծնողները միմյանց հետ խոսում են հայերեն։ Ոչ, նրանք խոսում են հայերենի տարբեր բարբառներով, այնքան տարբեր, որ իրար չեն հասկանում։ Դրա համար տանը երբեք հայերեն ոչ ոք չի խոսել, քանի որ տանը հայերեն չեն խոսել, ես էլ չկարողացա սովորել։ Իսկ դուք ձեզ հայ զգում եք։ Իհարկե, հակառակը լինել չէր կարող։ Բացի հայկականից, երակներումս ուրիշ արյուն չի հոսում։ Հատկապես որ դեպքերում եք դուք ձեզ հայ զգում։ Երբ երաժշտություն եմ լսում։ Ուզում եմ միանգամից լաց լինել կամ պարել, կախված երաժշտությունից։ Ես գիտեմ, որ դուք արժանացել եք Հայաստանի բարձրագույն պարգևին, Հայաստանի նախագահը ձեզ պարգևատրել է Մովսես Խորենացի շքանշանով։ Ինչի համար եք այն ստացել։ Դա Ռուսաստանի եւ Հայաստանի բարեկամության եւ մշակույթների փոխզարգացման գործում ներդրում ունենալու համար։ Կարծեմ այդպես էր ներկայացվել։ Նախագահն այդ պարգևն ինձ անձամբ հանձնեց։ Դուք հաճախ եք լինում Հայաստան։ Դժբախտաբար միայն մեկ անգամ եմ եղել։ Թեև մտադիր եմ շուտով Երևան գնալ։ Հայաստան կատարած իմ միակ այցելությունը գործնական էր։ Վլադիմիր Պուտինի պաշտոնական այցն էի լուսաբանում, աշխատում էի։ Գրեթե ոչինչ չեմ հասցրել տեսնել։ Երևանից բացի եղել եմ միայն Գեղարդում, այն ինձ պարզապես ցնցեց։ Մեր հեռուստաալիքը Մոսկվայում թղթակցական կետ ունի։ Ցավոք, թեմաները, որոնց հարկադրված է անդրադառնալ մեր սեփական թղթակիցը, հաճախ շատ տհաճ են. սպանություններ, հարցակումներ, մեր հայրենակիցների իրավունքների ոտնահարում, ինչպես դա բացատրել։ Դա հենց հատուկ հայերին չի վերաբերվում։ Ռուսաստանում վերջերս շատ են տարածվել այլատյացության դրսևորումները։ Անապահով ընտանիքներում մեծացող անկիրթ երիտասարդները հաճախ իրենց ագրեսիվությունն ուղում են օտարազգիների դեմ։ Ամենաշատը տաջիկներն են տուժում։ Ձեր նշած հրեշավոր դեպքերը շատ հազվադեպ են ուղված եղել հենց հայերի դեմ։ Այսինքն հազվադեպ է, երբ հարձակվում են այն պատճառով, որ զոհը հայ է։ Տեսնում են սև է, քիթը մեծ, ռուսչի ուրեմն ծեծել է պետք։ Դա սարսափելի է։ Վերջերս Ռուսաստանում սկսել են պայքարել դրա դեմ։ Լուրջ ջանքեր են անհրաժեշտ այդ վտանգավոր մոլախոտն արմատախիլ անելու համար։ Պետական քաղաքականությունը ոչ մի ընդհանուր բան չունի այլատյացության այդ գաղափարախոսության հետ։ Դե այն փաստը, որ պետական հեռուստաալիքի ղեկավարը հայ է, արդեն ինչ-որ բան նշանակում է։ Այո, իսկապես, սա խոսում է հենց այն մասին, որ պետական մակարդակով ոչ մի այլատյացություն չկա։ Ձեր դեպքը իսկապես ապացուցում է, որ Ռուսաստանի իշխանավորների հայացքները բոլորովին այլ են։ Спасибо вам большое.